Այս տարվա հուլիսի 4-ից 14-ը Սյունիքի մարզկենտրոնում Կապանում տեղի կունենա երրորդ ամենամյա Կապանի միջազգային երաժշտական փառատոնը։ Նախագիծը կազմակերպվում է ՀՀ ԿԳՄՍ նախարարության և Կապանի համայնքապետարանի համագործակցությամբ՝ թավջութակահար Սևակ Ավանեսյանի նախաձեռնությամբ։ Փառատոնի կազմակերպիչն է Կապանի միջազգային փառատոն կազմակերպությունը։ Փառատոնի շրջանակներում այս տարի ևս կիրականացվի ակադեմիական կրթական ծրագիր։ Վարպետության դասերին կարող են մասնակցել 4-ից 22 տարեկան երաժիշտները, որոնք պետք է մինչև ապրիլի 15-ը լրացնեն դիմում-հայտը փառատոնի պաշտոնական կայքում։ Մայիսին կհրապարակվեն ընտրված ուսանողների անունները, որոնք կստանան լիարժեք կրթաթոշակ։ Այն ներառելու է վարպետության դասին մասնակցություն, մենահամերգային և կամերային երաժշտական կատարումների հնարավորություն, մասնագիտական ձայնագրություններ, ինչպես նաև կեցավայր Կապանում և տեղափոխում։ Հայաստանի գեղատեսիլ Սյունիքի մարզի Կապան քաղաքում մենք նախաձեռնել ենք միջազգային երաժշտական փառատոն, որը համախմբում է անվանի երաժիշտների և երիտասարդ տաղանդների Հայաստանից ու աշխարհի տարբեր երկրներից։ Այն, ինչ սկզբում երազանք էր, ընդամենը 3 տարվա ընթացքում դարձավ ճանաչված երաժշտական փառատոն։ Մեր հաջողությունը ձևավորվեց ընկերության, խանդավառության և նվիրվածության շնորհիվ, և այս ճանապարհը չէինք կարող անցնել առանց բազմաթիվ աջակիցների։ Մեծ սիրով ու նվիրումով շարունակում ենք մեր գործը՝ հույսով, որ մեր երաժշտական արկածները դեռ երկար կշարունակվեն, նշում է Սևակ Ավանեսյանը։ Փառատոնի վերաբերյալ հավելյալ մանրամասներ կհրապարակվեն ավելի ուշ։